Բարև ձեզ։ Արար YouTube-յան ալիքի եթերում հայրենիք վերլուծական հաղորդաշարն է։ Ձեզ հետ եմ ես Վարդուհի Ծատուրյանը եւ իմ զրուցակիցն է այսօր Մեխակ Գաբրելյանը, 1990-ից 95 թվականների ՀՀ Գերագույն խորհրդի падգամավոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ կուզեմ անմիջապես անդրադառնանք հարցերին։ Արդյոք ինչպիսի հայրենիք մենք ժառանգեցինք եւ այսօր ինչ ունենք։ Մի փոքր գիտեմ ծավալուն է հարցս, բայց կուզեմ խոսենք սրա մասին։ Դե բոլորից հայտնի է ինչ ժառանգեցինք 90 թվականին կոմունիստական անաստվածությունից հետո ժառանգեցինք այդ համակարգը, չնայած դրան, բայց ես հիմա հերվից հետ հայացք կատարելով կարող եմ ասել, որ այն ժամանակվա առումով խորհրդարանում հավաքվեցին, ընտրվեցին ժողովրդի կողմից լավագույն հայրենասեր մարդիկ, որոնք իրենց բնակավարներում կայացած էին, ամենակարևորը սա է, բոլոր իրենց բնակավարներում կայացած էին մեկ գիտության մեջ, մյուսը քաղաքական գործունեության մեջ եւ այլն։ Մեկ արտադրության մեջ եւ այլն, բոլոր բնակավարներում, որ հավաքվել էին, կայացած մարդիկ էին եւ դաստիարակված եւ գիտելիքներ ունեցող, որոնք նաեւ կուտակել էին 60-ականների կեսերից սկսած 70-80-ականների հայրենասիրական վերելքի շնորհիվ ազգային արժեքները։ Այդ եւ պատահական չէր դա եւ պատահական չէր, որ այդպիսի հռչակագիր 90 թվականի օգոստոսի 23-ին ընդունվեց անկախության, Հայաստանի անկախության գործընթացը դրվեց եւ ընդամենը 1 տարի հետո հանրաքվե անցկացվեց եւ ժողովրդի 90 ինչքան հիշում եմ 9%-ը ասեց այո Հայաստանի անկախությանը։ Եւ դրա արդյունքում էր, որ նաեւ Աստված մեզ տվեց պատերազմում հաղթելու Արցախյան։ Եվ մենք 91-94 թվականների պատերազմում հաղթեցինք, սակայն 94 թվականի հրադադարից հետո սկսվեց անկման շրջան։ Այո։ Այսինքն, երբ որ Աստված քեզ տալիս է, դու տիրություն չես անում, բնականաբար սկսում է տարակուսել, այսինքն ոնց։ Ինձ թվում էր, թե ես տվեցի իմ ազգին, քանի որ մենք Աստծո ընտրյալ հպարտացանք մենք ըստ ձեզ։ Այո։ Մեզ վերագրեցինք հաղթանակները, թողեցինք Աստծուն եւ մեզ սկսեցինք վերագրել, որ մենք ենք հաղթել։ Այո, մենք ենք հաղթել, բայց ում շնորհիվ։ Ով է տվել այդ հաղթանակը։ Այդ հպարտությունը նաեւ իր հետ բերեց մնացած բոլոր արաբները, որոնք կային, որոնք նորից սկսեցին ի հայտ գալ։ Նկատի ունեմ փոխադարձ անհանդուրժողականությունը, այդ մեղմ տեսակներ, բայց սկսվեց տվածին տիրություն չանելու հանգամանքում, այսինքն նյութական բարիքների հետևից ընկնելու process ստեղծվեց երկրում ստեղծվեց աշխարհական տնտեսական համակարգ այսպես ասած ազատականացում կոչվածի հետևանքով, իսկ դա ինչպես բոլորիս հայտնի է Աստվածաշունչը համարվում է մեղք, դատապարտում է աշխարհություն ընդհանրապես։ Իսկ մեր օրենսգրքում էլ հոդված կա դրա դեմ։ Եվ առ այսօր գործում է այդ համակարգը, աշխարհական տնտեսական համակարգ, եւ ամբողջ ովքեր իշխանության մեջ են ընդգրկվում, սկսում են սպասարկել այդ համակարգին, եւ արդյունքում ունենք այս ցավալի վիճակը, որին մեր ժողովուրդը արժանի չի։ Կարելի է ասել, որ մենք դադարեցինք լավագույն մասնագետներին ընտրել, որպեսզի ղեկավարեն երկիրը։ Այս պարագայում, որովհետև մենք տեսնում ենք ոչ մասնագետ մարդիկ, ովքեր փորձում են ղեկավարել այս ամբողջ գործընթացը։ Ես ձեր հարցին ի պատասխան մի փոքր ուրիշի օրինակով բերեմ, այսպես ասած,
կոմունիստական համակարգի ժամանակ Հարավսլավիայի ղեկավարը Տիտո էր ազգանունը։ Հիմա երիտասարդները բնականաբար չեն իմանա։ Ուրեմն Մոսկվայից զանգում են, տեղեկացնում են Տիտոյին, որ քո վերին օղակում ամերիկացիները լրտես ունել։ Փնտրում է չի գտնում։ Տեղեկացնում է, որ չեք կարողանում գտնել, ասում են երկրորդ քարտուղարից ուղարկի Մոսկվա։ Այս մարդը զարմանում է, երկրորդ քարտուղարը ոչ միայն իր ընկերն է մանկության եւ այլ նաեւ ամենավստահելի անձը կառավարման համակարգում։ Վերջը կանչում հարցնում է ինչպես են քեզ հավաքագրել, երկրորդականը 1000-ից վեր կա հավաքագրման, լավ ասում է քեզ ինչ առաջադրանք տվեցին։ Ասեցին քո իրավասությունների շրջանակում աշխատանքի ընդունելուց ընդունիր ոչ կոմպետենտ մարդկանց։ Պետության քանդման, համակարգերի քանդման կամ ոչինչ չանելու, հակառակ անելու միակ ճանապարհը ոչ կոմպետենտ մարդկանց նշանակել համապատասխան ուրեմն պաշտոնների, լինի նախարար, լինեն վարչության պետեր, տեղակալներ եւ այլն, այսինքն ամբողջը։ Եվ ես ճիշտ ասած չէի կարողանում հասկանալ, ինչպես կարող է ոչ բժիշկը առողջապահության նախարար դառնալ։ Եվ այլն, կարող եմ թվարկել, բազմաթիվ են։ Ձեր զուգահեռները արդեն այնպեսի հիմքեր գցեցին, որ Բայց դա ամենաակնառուն է, որևէ մեկը ինչպես կարող է ոչ բժիշկը դառնալ առողջապահության նախարար։ Դա աներևակայելի է։ Կարող է, ասենք, բարձրագույն կրթություն ստացածը կրթության նախարար դառնալ ինչ որտեղ կարելի է համակերպել, բայց այնտեղ չի կարելի համակերպել։ Եվ այլն, ել չեմ ասում, որ այդ դիպլոմ ունեցող այդ տղաների կամ աղջիկների մեծ մասը անգրագետ է։ Թեև մենք ապրել ենք սովետական միության կազմի մեջ, բայց մեր հայկականությունը պահպանել ենք, մեր ազգայինը պահպանել ենք եւ ավելի կարծես թե շատ հայրենասիրական մղումներով քայլեր ենք կատարել։ Այսօր ունենք այդ ազատությունը, սակայն պակասել է կարծես թե մեր մեջից այդ մղումը, ունենալ այդ գիտելիքների հմտության այդ մեծ պաշարը ու այդ մեծ պաշարով մարդկանց բերել, որպեսզի առաջնորդի եւ ղեկավարի մեզ։ Սա ինչ է, անհեռատեսություն է, թե դիտավորություն է, կարծես թե որ արվում է, որովհետեւ այսօր բազում են խնդիրները մեր երկրում։ Ես նորից հետ գնամ եւ գամ առաջ։ Մինչև երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտը սովետական միությունում դա ինչ բռնաճնշումներ, ինչ ակցիաներ մեր նկատմամբ եւ այլն դա հայտնի է, դրան չանդրադառնամ, բայց արգելված էր նաեւ նույնիսկ Ռաֆին։ Այո։ Այսինքն Ռաֆին ամբողջը ազգային ազատագրական պայքարի կերպարներ է ներկայացրել, այսինքն արգելված էր դա։ Պատերազմից հետո թույլատրեցին, տպագրեցին եւ ես հիշում եմ մարդիկ ինչ ձերքից, այսինքն կարծեմ 50-100 հազար տպականակը չէր բավականացնում, որ մարդիկ ձերք բերեն եւ իր ձերքից ձերք խլելով, ինչպես էին կարդում Ռաֆի առանձնապես Սամվել պատմավեպը։ Եվ մնացածը Շիրազը եւ Սևակը եւ բոլորին չհիշատակեմ հիմա այդ սերնդի ստեցած ազգայինի հիման վրա դաստիարակվեց այն սերունդը, որը 90 թվականին եկավ իշխանության։ Այսինքն ժողովուրդը նրան տվեց մանդատ։ Այդ սերունդն էր։ Էլ չեմ ասում, որ ազգային ազատագրական պայքարը Հայաստանի անկախության համար սկսվեց 60-ական թվերի երկրորդ կեսից, երբ ստեղծվեց ազգային միացյալ կուսակցությունը։ Եվ պետք է ասեմ, որ մինչև 85 թվականը մոտավորապես մոտ 200-ից ավելի քաղաքական բանտարկյալները տվել ազգային միացյալ կուսակցություն, այսինքն այդքան մարդ սովետական միությունը նստացրել է, քանի զոհեր են բանդերում, քանիսն են սպանվել։ Դա փաստ է, այսինքն արդեն կար հիմքը, որի հիման վրա վերականգնվեց Հայաստանի անկախությունը։
Ես համարում եմ, որ հայ ժողովուրդը պետականությունը երբեք չի կորցրել։ Ինչու՞։ Կորցրել է անկախությունը։ Պետականությունը ունի բաղադրիչներ, ոչ միայն աշխարհիկ իշխանությունը, այլ նաև հոգևոր իշխանությունը եւ այլ բաղադրիչներ։ Մեր հոգևոր իշխանությունը, այսինքն հայ առաքելական Սուրբ Եկեղեցին 301 թվականից սկսած առ այսօր մշտապես գործել է եւ դարձել է այն անվանում այդ բառը չեմ սիրում, այն ինստիտուտը, որի հիման վրա ազգային արժեքները եկել մինչև քրիստոնեությունը սկսած մեր ազգային արժեքները եկել հասել են առ այսօր։ Հիմա եթե նորից անդրադառնամ, ինչու չկարողացանք պատերազմի հաղթանակից հետո շարունակել այդ ավանդույթները։ Դա իմ համար գոնե միանշանակ է, այստեղ կան մի շարք գործոններ, հիմնական գործոններից մեկը օտարերկրյա պետությունների, հիմնական Ռուսաստանի, ուրեմն ազդեցությունն էր եւ նրա գործակալական ցանցի բուրըն գործունեությունը, որը առ այսօր շարունակվում է։ Ներողություն, երբ նշում ենք մենք, միգուցե խնդիրը մեր մեջ է։ Պարզապես ես յուրաքանչյուր խնդիր, երբ լինում է, առաջին ինքս իմ մեջ եմ փնտրում այդ խնդիրը, միգուցե անհեռատեսության արդյունք է, միգուցե լավ չուսումնասիրել այնինչ կատարվում է աշխարհաքաղաքական արտաքին միջավայրում ու կարողանալ պահպանել ներքին հավասարակշռությունը, միգուցե դրա մեջ է նաև, որովհետև մենք երբ արտաքին խաղացողներին, այսպես ասած, մեղադրում ենք, բա մեր հեռատեսությունն ու գիտելիքներն ուր էր այդ դեպքում, ինչու թույլ տվեցինք։ Եթե խնդրին մոտենում ենք այդ տեսանկյունից, պետք է նորից մեր պատմությանը, այսինքն եթե քո պատմությունը չգիտես, բնականաբար փոթորկված ծովի վրա փոքրիկ նավակ ես դառնում, սկսում ես տատանվել ալիքների վրա եւ այլն, բայց մենք մեր անցյալը գիտենք, չէ, ինչպեսի փառք ենք ունեցել, Աստված մեզ ինչ էր տվել, ցույց տվեք աշխարհում մի ազգ, որը 2500 տարի նույն ազգատոհմը թագավորի իր երկրում, չէ որ մեր հայկյան ազգատոհմը դինաստիան թագավորեց 2500 տարի, երբ որ միասնական պետությունը ստեղծեց Հայք Նահապետը, մեր թվարկությունից առաջ 2492 թվականին հաղթելով Չարին, Բելին, այսինքն Աստված մեզ տվել է առաքելություն, պայքարել Չարի դեմ, հաստատել Աստվածայինը ամբողջ աշխարհում, որը մենք փառքով առ այսօր իրականացրել ենք եւ իրականացնում ենք, այսօր ենք մենք Չարի դեմ պայքարի մեջ, դուք պատկերացեք, եւ այդ պարագայում բնականաբար մեր ազգի մեջ էլ կան թուլամորթ մարդիկ, որոնք պատրաստ են հանուն, ինչպես այդ մեկն է ասում, Ստամոքսի ծառայել այլոց։ Դա օրինաչափ է։ Աստծուց հեռու մարդիկ միշտ պատրաստ են հանուն Ստամոքսի, նկատի ունեն նյութականի։ Եվ այդպիսի մարդիկ շատ են ցավոք սրտի, որովհետև ժողովրդի մեր մեծ մասը, չնայած 95% ասում է, որ ինքը քրիստոնյա է, բայց քրիստոնեական արժեքներով չի ապրում։ Իրեն համարելով քրիստոնյա, այսինքն Աստծուն հավատարիմ, բայց չի ապրում այդ արժեքներով։ Ինչու է այդ բացը այդ պարագայում, ինչու մենք թերանում լավ, ասում ենք պատմությունը լավ գիտենք, հետո նոր պատմություն են փորձում հիմա էլ իրենց համար ձևակերպել եւ իրական Հայաստան, այսպես ասած, ճակերտավոր, այդ քրիստոնեական արժեքներից հեռանալը ինչն էր մեր պակասը այս պարագայում։ Ես ասեցի մեծ մասի կողմից քրիստոնեական արժեքներով չապրելը, կարճ ասած անաստվածությունը։ Եվ այդ խավի հիմնական մասը այսօր մեր պետության ղեկին է։ Այսինքն անաստված մարդիկ սատանային ծառայում, եթե անաստվածը սատանային է ծառայում, այսինքն նյութին ծառայողը սատանային է ծառայում։
սատանային ծառայող մարդիկ այսօր մեր իշխանության ղեկին։ Աշխարհության մթնոլորտի վերջո կապում եք դուք իրար հետ։ Միանշանակ, բայց իհարկե սատանան միշտ աշխատում է մարդկանց մեջ խռովություններ սերմանել, իրար դեմ անել, բամբասանքներ տարածել, ամենավատը, որոնք հակառակն են Աստծո պատգամներին, դա սատանայի գործն է։ Հիմա տեսեք, լինելով անաստված նյութապաշտ, իրենք ծառայում են ոչ մեզ, ոչ հայ ժողովրդին, ոչ Աստծուն։ Ծառայել հայ ժողովրդին նշանակում է ծառայել Աստծուն։ Աստվածաշունչ հստակ ասում է առագացում. «Տգետ թագավորը կկործանի իր երկիրը»։ Հիմա դրա ցայտուն օրինակ այսօր մենք ունենք, ցայտուն օրինակը։ Բայց քանի որ մենք նաև Աստծո ժողովուրդն ենք, Աստծո ընտրյալն ենք, բնականաբար Աստված երես թեքել է, բայց կա այն իր համար մնացորդը կամ այն փոքրամասնությունը, որը իրեն հավատարիմ է, նրա շնորհիվ ինքը նորից երեսը դարձնում է դեպի մեզ։ Այսինքն սկսվելու է հայոց վերելքի շրջանը։ Հայ, ես այդ վերելքի մասին եմ ուզում խոսենք հիմա, որովհետև մեզ մոտ հիասթափություն, ասեմ թե հույսի պակաս, այլևս կարծես թե բացակայում են, մարդիկ հուսախաբվել են ի վերջո, փոփոխություններ բերեցին իբրև թե նոր վերելք ունենալու, բայց մենք բոլորս տեսանք ինչ եղավ, ինչպես անել, ինչպես վերականգնել այդ հավատքը, հույսը։ Տեսեք, Աստված ինչ է ասում։ Աստված ասում է. ապրիր, հավատա ինձ, քո ամբողջ սրտով, էությամբ, մտքով, հավատա ինձ, ապրիր իմ պատգամներով եւ քեզ կտամ ամեն ինչ, որ քո նույնիսկ 5 զինվորը 100 թշնամուն կհաղթի, քո 100-ը բյուր հազարների կհաղթի թշնամուն եւ քո երկիրը երբեք օտարի լծի տակ չի լինի։ Ընդհանրեն ասում եմ, ապրիր իմ պատգամներով, այսինքն մի խաբեք իրար անառագությամբ զբաղվեք, սուտ մի խոսացեք եւ այլն։ Բոլոր հայտնի են այդ բաները, մեղքերը, այո, հայտնի են։ Ընդհանրեն դա է ուզում, բայց մենք ասում ենք, ինչի ես աղոտ կանեմ հանուն Աստծո, եթե սրճարանում կարող եմ նստել եւ դադար խոսել, մեղմ ասած։ Կամ սրա հետևից բան բասել, նրա հետևից բան բասել, սրան խաբել, նրան խաբել, չէ՞, հիմնական մասը դա է ասում, բայց այն փոքրամասնությունը, որը որ կամած ի հայտ է գալիս, սկսում է ասպարեզում երևալ այդ փոքրամասնությունը, որոնք տեսնում ես, որ իմացության խելքով ազգային է եւ իր կենցաղով ձգտում է աստվածային կենցաղով ապրել, այսինքն պատգամներով ապրել եւ շուտով ես վստահ եմ, որ այդ մարդիկ եւ այն մարդիկ Աստված ինչ է ասում, ապաշխարեցեք, թողեք ձեր անցյալ մեղքերը անցյալին, եթե ապաշխարեք, զղջակ, ես անմիջապես ձերքս մեկնել եմ եւ կբռնեմ ձեզ, ձեր ձեռքից կբռնեմ եւ կբարձրացնեմ։ Հիմա կարծում եմ գալիս է այն շրջանը, որ այդպիսի մարդիկ կամած մեջտեղ են գալու եւ իշխան եւ ժողովուրդը նրանց միջոցով իրականացնելու է իր իրական իշխանությունը, այլ ոչ թե թողնելու է, որ իրեն խաբեն, այսինքն մի բան ասեն, հետո այլ բան անեն, թողնեն իր շահերը, ազգային շահերը, ծառային օտարի շահերին, այսինքն այլևս այդ ժամանակները անցած է, այսինքն մենք ընկանք, կարծում եմ այս ժամանակաշրջանը նաև անհրաժեշտ էր, որպեսզի մենք հասկանայինք, թե ինչպես չի կարելի ապրել։ Սա դաս էր մեզ ըստ։ Այո, սա դաս էր, որպեսզի մենք դառնայինք առ Աստված։ Մենք չենք պատկերացնում, Արցախը մեզ վերադարձրեց, Տեր դարձրեց, բայց մենք սկսենք վերհիշել, թե ինչ թեթևությամբ հանձնեցինք թշնամուն, ինչ թեթևությամբ, 100
20-150,000 մարդու անկախ Հայաստանը իր մարզերից մեկում սովամահ էր անում թշնամու հետ միասին։ Դա սարսափելի բան է։ Բայց մենք հեշտ չհանձնեցինք մեր զավակներին, մենք տվեցինք ամենաթանկը, տվեցինք մենք ղեկավարությունը այդ շատ թեթև գործընթացը սկսեց, այո։ Մեր ժողովուրդը բավականաչափ անցավ Արցախի հետ ու արցախահայերն էլ մեզ հետ այդ դժվարությունները ու այժմ էլ կիսում են այդ դժվարությունները իրենք։ Լավ, ապագա Հայաստանի տեսլականի մասին եմ ուզում խոսել ու դժվարությունները գոնե թե փորձենք հաղթահարել, ինչպես հաղթահարել այս դժվարություններ, այս իրականության միջով ինչպես անցնել։ Ես մի փոքր արդեն ոնց որ թե այդ թեմային բանալ շարունակեմ հիմա։ Տեսեք, եթե մեր ժողովրդի մեծ մասը կամ ավելի շուտ այն խավը, որը պետք է իշխանության գա, ընդունի այն արժեքները, որոնցով պետք է կառավարի պետությունը ժողովրդին, նկատի ունեմ քրիստոնեական արժեքները, որոնք մենք ժառանգել ենք, որի համար մեր նախնիները հազարավոր տարիներ ստեղծել են, տվել են մեզ, փոխանցել են մեզ։ Այո, նաև հալածվել են դրա համար։ Իհարկե, բնական է, Քրիստոս ինքն էլ հալած, Աստված ինքը հալածվեց, չէ՞, որպեսզի ցույց տա, որ իմ արժեքների համար ապրելը հեշտ չի լինելու, որտեղ այս աշխարհի իշխանը սատանան է, չէ՞։ Հեշտ չի լինելու, պետք է մեծ դժվարությամբ հասնեք դրան, բայց եթե ապրեք, ես հիմա նորից հիշեցի, որ ասեցի, Հոբին հիշեցի, Աստվածաշնչում կա Հոբ երանելի, մենք նույնիսկ մեր եկեղեցին չի ասում, որ Հոբը հայ է։ Հրեաներն են ասում, բայց չէ որ Հոբը հայ էր հայկական միջագետքից, ժամանակին սահմանակից։ Մեծահարուստ, քաղաքի ստեյության են ժամանակ բաներից, իշխաններից մեկը, եթե ոչ իշխանը, մեծահարուստ, ամեն ինչ ուներ, բայց աղքատանում է։ Եվ անընդհատ Աստծուն բողոքում է, որ ինչու ես այս վիճակի մեջ ընկա, վերջում ասում է, Տեր Աստված, ներիր ինձ, ես մեղավոր եմ, իմ մեղքերի համար դա արեցիր, եւ նորից Աստված տալիս է իրեն։ Այսինքն հիմա հասել է այդ շրջանը, որ մեզ Աստված ասում է տալու եմ, միևնույնն է տալու եմ, որովհետեւ Թադեուս Առաքյալին խոսք եմ տվել, որ հայ ժողովուրդը հավերժական է, գալիս է սկզբից եւ գնալու է հավերժություն։ Գրիգոր Լուսավորչին խոսք եմ տվել, որ հայ ժողովուրդը գալիս է սկզբից եւ գնալու է հավերժություն։ Տալու եմ ձեզ, բայց որպեսզի ձեր փառքը նորից ստանաք, հայոց փառքը նորից ստանաք, ուրեմն ապաշխարեցեք, ապրեք, ինչպես ասում եմ, ընդհանրապես ձեզից ես ինչ եմ ասում, ինչ եմ պահանջում, ապրել այն բոլոր պատգամներով, որ տվել եմ ձեզ։ Նորից թվարկեմ նորից։ Իրար մի խաբեք իրար։ Կարելի ասել ապագա Հայաստանի տեսլականը հենց սա է։ Այո, իմ այսպես ենթադրությամբ, իմ կարծիքով ապագա Հայաստանը կոչվելու է, որի հեռու չի, Հայաստանի քրիստոնեական հանրապետություն։ Եվ ամբողջ արժեքների հիմքում լինելու են քրիստոնեական արժեքները։ Տեսեք, Աստված մեզ տվել է իր լեզուն, հայոց լեզուն դա աստվածային լեզուն է, որի հետ նա խոսում էր Նոյի հետ։ Այդ լեզուն մեզ տվեց, մենք պահեցինք, պահպանեցինք առ այսօր։ Չնայած բոլշևիկները, երբ որ իշխանությունը խլեցին կամ Հայաստանի անկախությունը կործանեցին, առաջի խնդիր իրենց առաջ դրել էին, որպեսզի հայոց այբուբենը փոխեն։ Տեսան, որ դա շատ դժվար կլինի հայերի համար, ուղղագրությունը փոխեցին։ 1923 թվականին փոխեցին ուղղագրությունը, որով լուրջ ճեղք առաջացավ, այսինքն շատ բառերի իմաստը կարելի ասել մոտավորապես փոխվում էր եւ այլն, լեզվաբանները ավելի լավ կասեն։ Հիմա մեր առաջի քայլը այ աստվածային արժեքներով ապրելու, նաեւ լինելու է
ուղղագրության վերականգնումը Մաշտոցյան, որտեղ դա ոչ մեկին այդպեսի այբուբեն եւ ուղղագրություն չի տվել Աստված, միայն մեզ է տվել։ Բարի, հուսանք, որ իրոք ձեր տեսլականը կիրականանա, որտեղ բոլորս էլ այդ սպասումը ունեն գոնե թե ցավում եմ մեր ժամանակը սպառվեց, հուսամ հաջորդ անգամ անդրադարձ կունենանք նաև ձեր գրքին, որը Հայաստանի քրիստոնեական հանրապետություն, այո, ապագա Հայաստանի տեսլականի մասին է ու ավելի մանրամասը կքննարկենք։ Շնորհակալ եմ ձեզ եւս մեկ անգամ հրավերն ընդունելու համար, իսկ դուք հարգելի հետևորդներ, հետևեք մեզ, մնացեք լույսով, մի կորցրեք ձեր արժե համակարգը հիշելով, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, ով ունեցել է իր դարավոր պայքարն ու ընթացքը, պահպանենք մեր ազգայինը, մնացեք խաղաղությամբ, Աստված ձեզ պահապան։